Aber jetzt auch noch meine geht. Ich kost geile, aber die darf jetzt geht. Labba, ima inč. Vočim vam, sur. Ako je? Steri cen kohmel, vočim vam čka. Izgete akara kohm gnjank? Če je tako, kao nima sta. Jes mi ankam če vojim kohm gnacel. Mi hat durs galu tehka je telesa. Sk steril. Bajce t lava. Inčova lavar? Nekati unem mengiten kura varja če je gel. Isk Alberti angita kislinilu havana kanuncuna ilku tokosa. Լավ տղեկ, ուզում եք մեր տապավության համար մի անգամ էլ հիվանդանոցներով անցնենք։ Անի մաստը սուր ջան, ոստիկանությունն է նայել համել ավելի մարդիկ։ Այդ դեպքում ի՞նչ անենք։ Չգիտեմ տղեկ, իրոք չգիտեմ։ Լավ, ինձ կներեք տղեկ, ես ուզում եմ մենակ մնալ։ Չէ, Լևոն։ Արխնդրում եմ, թողեք մենակ մնամ, էլի։ Թողեք մենք փորձեմ հասկանալ ես ամեն ինչը։ Լավ։ Բարի սուր։ Հայկակ, լուս ճան գիտես, շե այսօր տուն գնալ չկա։ Դե ինչի՞ տենց որոշեցիր։ Մենակ ես չեմ տենց որոշել, հովոնել հետս։ Դե Արեգը բնականաբար չի խոսում, որովհետև հավես չունի, դե լռությունը համաձայնության նշան է։ Էնպես որ ձեզ, քեզ եւ քեզ Լիլիթ ջան, հրավիրում ենք սրճարան։ Շնորհակալություն։ Օ՜, շնորհակալություն Արեն ջան։ Լուս, եթե դու գնում ես, ես գնամ, հա։ Սպասեք հələ, մեր օպեն։ Յանի հազարից մի անգամ ենք ձեզի տեղ էինք հրավիրել, դու էլ ես գնում եմ, որն է։ Բայ դու զգալիս ես, թե չէ որոշի։ Երեխեք, մի օպը մեզ կներեք, լավ։ Լավ։ Լիլ, կարծում եմ շատ լավ առիթ եմ, համ կխոսեք, համ կհաշտվեք։ Լուս ջան, բայց ես ոչ մեկ հետ կրված չեմ, որ հաշտվում, ոմալ չեմ ուզում կամ սրճարան։ Ուղղակի ուզում էի գնայինք մեր տուն, նստենք մեր տանը, զրուցեինք, թեյ խմենք։ Հալիլ ջան, չեն կարող սրճարանում զրուցենք։ Չէ, լուս, սրճարանում մենք մենակ չենք լինի։ Համ էլ ուզում եմ իրար հետ փորձենք հասկանանք, թե ինչի է սոր լյովենք չկային ու ինչի էր այդ անգույնը այսօր այդքան տխուր։ Ինչի՞ քեզ հետաքրքիր, չի՞։ Հետաքրքիր է, բայց դե։ Լավ, լուս, ես գնամ տուն, որ գնաս տուն զանգի, հա ինձ։ Լավ։ Ես գնաց, հա։ Հա, դե բավ էլի լավ մտան։ Դու տենցա ես է չգամ էլի։ Չէ, աղբերս չեղավ, դու բիկաս։ Հմի մեր օպեմ ժողորդնամ զանգեմ կև, եդե խոսամ, տեսնեմ իչ կսե ու էր տանք։ Ինկեր Աշոտ։ Լևոն ջան։ Ամեն ինչ լավ կլի։ Ես գիտեմ։ Ես էլ կանցնի, դու կհաղթարես։ Տուպիկի մեջ եմ ընկել, ընկեր Աշոտ։ Չէ, Լևոն, մարդը տուպիկի մեջ ընկնում այն ժամանակ, երբ որ համակերպում է։ Դու տուպիկի մեջ ես, դու ելք ես փնտրում։ Իսկ երբ լուծում չկա, երբ ելք չես գտնում, երբ զգում ես, որ կորցրել ես, պետք է մտնես ցավը, ընկեր Աշոտ, որ ուզում ես բթանաս, որ չես գաս այդ ցավը։ Լևոն։ Ինչի՞, ընկեր Աշոտ, ինչի՞ դեռ չգտաս, պիտի կորցնեմ։ Հավաքի քեզ տղա ջան,
Մենք էլ չգիտենք ինչ է եղել, չգիտենք ուր աբոն։ Ամեն ինչ լավ արնելու, Լևոն։ Չեմ ավատում ընկերաշատ։ Ես էլ ոչ մի բանի չեմ ավատում։ Չի սազում քեզ։ Ենքան եմ ուզում ժամանակը հետ տալ ընկերաշատ։ Ուզում եմ, որ ժամանակը կանգ առնի, որ ես ու Ալբերտը միասին լինենք։ Կրկեմ ու ասեմ, թե ինչքան շատ եմ ես իրան սիրում ու միշտ եմ սիրել։ Դեր կհասցնես, կհասցնես Լևոն ջան, կգա այդ ժամանակը։ Գիտեք, քանի անգամ եմ ուզեցել գրկել ընկերաշատ ու ասել, որ ես իրան շատ եմ սիրում։ Ասել եմ, որ այն անգամ թեկուզ, երբ ասում էի, որ ատում եմ, որ չեմ ուզում իրան տեսնել, այդ մենակ մի բանի համար էի ասում, որ խեղդեմ են ինձկում է իրա հանդեպ, ուզում էի գրկել ու ասել, որ նորից եմ ասում, տղաճա, կհասցնես այդ ամեն ինչ ասել, կհասցնես, ես համոզված եմ, Լևոն։ Գիտեք ինչ-որ տարօրինակ զգացում ունեմ, որ ես էլ չեմ տեսնելու Ալբերտին։ Դե էլ մի սկսի։ Անգամ երբ մենք ռեստորանում էինք ընկերաշատ, գլուխս թեքեցի ու նայեցի, որ մամայի կողքի աթոռը դատարկը, մի բան հենց կարոտ զգացի, ինչ-որ անբացատրելի զգացում էր դա։ Երբ նկատեցի, որ Ալբերտը արդեն գնում է, դուրս եկա ու վազեցի մեքենայի հետևից։ Ուզում էի կանգնել ու գրկեի ասել, որ ես իրան շատ եմ սիրում ու միշտ եմ սիրել, բայց ես չհասցրեցի ընկերաշատ, ես չհասցրեցի դա, ու ինձ թվում է, որ ես երբեք էլ դա չեմ հասցնի անել։ Լևոն, տղա ջան, նորից եմ ասում, լավ կլնի ամեն ինչ։ Ես չհասցրեցի։ Լավ կլնի։ Պատկերացնում եք, ուշացած եկել աշակերտը և ասում է, գիտեք ինչ չեմ ուշացել, ասում եմ, ասա ինչու, ասում է, մետրոյում բոսան չկա։ Այնպիսի սուտ ասա։ Հա, Գևորգ ջան, հիմա կգամ։ Բարից ես։ Բարև Գևորգ ջան, ո՞նց ես, պապան ո՞նց է։ Լավ ես, ավեն գրիգորիչ, լավ ես։ Բարև ես պապային, հա։ Ներեցեք։ Գրիչ պապի։ Շնորհակալ։ Ինչ։ Չեմ ասկան։ Ինչու ես այսպես հարևանավարի խոսում աշակերտի հետ։ Այդպիսի դեպքում ես նյարդայնանում եմ ուղղակի։ Լսի Ղազարյան, իմ մոտ այնպես տպավորություն է, որ այն ինչ-որ կապած չի քո ֆիզիկայի հետ, քեզ ներվայնացնում, ատենց է, չէ՞։ Երբ որ դու խոսում ես այդպես հարևանավարի, տնավարի աշակերտի հետ, չես մտածում, որ նա դերևս գաղափարապես այդքան հասուն չէ։ Դե լավ էլի դու էլ է։ Դե լավ, հնարավոր չի, չէ՞ որ երկու րոպե իրար կողք նստեք ու չվիճեք։ Ոչ, հնարավոր չի այս մարդու կողք նստել և չվիճել։ Եթե նա ինչ էս վիճում է, այդպես խոսում է առանց հասկանալու, այդպիսի դեպքում ես գերադասում եմ խուլ լինել։ Եվ ինչպես ասում է Պյութագորոսը, Մեծը, Մեծը, Պյութագորոսը, ծիծաղի քեզ համար է ասել ինչ-որ, ու հետաքրքիր ինչ է ասել այդ Մեծը Պյութագորոսը։ Ասել է լրիր, եթե լրությունից ավելի լավ բան չունես ասելու։ Որը ոչի ոսը։ Կլինի, Ես դու գիտես ինչ ասել Զավեն Գրիգորիչը։ Ես գերադասում եմ չիմանալ արդեն։ Բայց ես կասեմ, Զավեն Գրիգորիչն ասել է, կեր խմի քեփորը շարունակ, կյանքում մեռնել կա, Ղազարյան։ Ա, Զավեն Գրիգորիչ, դա պարոն Ղազարյանի ինչի վերաբերում, որովհետև նա երկարակեցության բանաձևը արդեն գտել է։ Դե գիտեք ինչ այդ դա։ Դուք էլ արդեն չափն ասում։ Հետաքրքիր մարդ է, ոչ թութակից ես, գիտեք սա ասել է, նա ասել է, արա, կյանքը թե քան կողքովդ անցա, հիսա։ Սա էլ, ու սրանք,
Եթե ինչ-որ հարցեր ունենաս, կզանգի ինձ, լավ։ Լավ, մերսի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ու լավ կլինի, որ Դերենիկ Դեմիրճյան կարդաս։ Կարդամ։ Վարդանանք վեպը, կարծում եմ, որ քեզ դուր կգա։ Ախր, ես չեմ սիրում կարդալել, ու էդ էլ հաստա։ Ես միջով էդի կարդամ, վերջացնեմ ծորկ ունենամ։ Գևորգ, ամոթ է, որ ազգիդ պատմությունը չիմանաս ու չկարդաս։ Ու հետո, եթե ուզում ես հարուստ բառապաշար ունենալ, գեղեցիկ ու գրագետ խոսքդ կառուցել, ուրեմն պիտի շատ կարդաս։ Կկարդաս ու ինձ վաղը կասես ուր ես հասել, լավ։ Սերեխեք թե մորթած պային է։ Գևորգ։ Լավ, ընկեր պետք է շատ բարի, գնացի, հաջողություն։ Հաջողություն։